2022-ին Կատարում անցկացվեց ֆուտբոլի աշխարհի 22-րդ առաջնությունը։ Սա առաջինն էր, որ անցկացվեց արաբական աշխարհում։ Այս առաջնությամբ մի շարք ֆուտբոլիստերի տրանսֆերային արժեքները բարձրացան, բայց այժմ ներկայացնելու ենք Forbes-ի վարկածով 2022-ի ամենաբարձր վարձատրված ֆուտբոլիստերին։ Ի դեպ, այս թվերը չեն ներառում հարկերը և գործակալական վճարները։ Բրազիլիայի ազգային հավաքականի ավակ ֆրանսիական ՊՍԺ-ի ռմբարկու Նեյմարը տարվա ընթացքում աշխատել է 89.19 միլիոն եվրո, որից 56.4 միլիոն եվրոն է աշխատել է խաղադաշտում, իսկ 32.8 միլիոնը այլ աղբյուրներից։ Ամենամեծ եկամուտներն ունեցող ֆուտբոլիստների եռյակը բացում է Կրիստիանո Ռոնալդոն։ 2022-ին ֆուտբոլիստն աշխատել է 102.5 միլիոն եվրո, որից ֆուտբոլային եկամուտը միայն 41 միլիոնը։ Ամենաբարձր եկամուտ ունեցող երկրորդ ֆուտբոլիստն աշխարհում Լեո Մեսին է։ Ռմբարկուն Արգենտինայի ազգային հավաքականի ավակն է, իսկ ակումբային կարիերան անցկացնում է ֆրանսիական ՊՍԺ-ում։ Նրա եկամուտները 2022-ին կազմել են 123 միլիոն եվրո, որից 66.6 միլիոնը նա աշխատել է ֆուտբոլում։ Եվ այսպես 2022-ի ամենաբարձր եկամուտն ունեցել է Ֆրանսիայի ազգային հավաքականի և ֆրանսիական ՊՍԺ-ի հարձակվող Կիլիան Մբապե։ 24-ամյա ֆուտբոլիստի տրանսֆերային արժեքը կտրուկ բարձրացել է։ 2022-ին երիտասարդ ֆուտբոլիստի եկամուտը կազմել է 131.2 միլիոն եվրո, որից 112 միլիոն եվրոն զուտ ֆուտբոլային եկամուտներն են, իսկ 19.8 միլիոնը գոյացել է այլ աղբյուրներից։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։